Ոչ, ես ասեմ, ես իմ հրաշավի ընթացքում չհանձնվեցի մի հարցի, որը նոր չեմ ասում, ես որ վիճեի հնարավորությանը լուծելի չէ։ Կարևորը տեսնես, որ լուծելի է և ցանկություն ունենաս լուծել, այստեղ պետք է անդարդերություն մի կողմ դնես, սրտացավությունը պետք է քաղաքականությունը գտնական աշխատանք պետք առանց նեղ շահեր հետ ապնդում։ Խնդիրը բյուջեի հետ ապնդում։ Դուք եք խնդիրներ կար բյուջեի հետ, որը գումարը կարելի է բերել, գտնել, խնդիրներ կար բացառիկ բյուջեի հետ կար չէ, զուտ բյուրոկրատական են դա գնալու։ Ես ուզում եմ ճշգրտել հարցս վերաբերում առողջական փոխհամարտությունների, որոնք այդտեղ Ես գիտեմ։ Դա ասի ես, խնդիր դա, ես ընդհանրացրեցի, որպեսի կոնկրետ պատասխան, որ հիմա դրա պատասխանը ես չունեմ, էլի։ Գկա ժամանակը կսպան, ես ասում եմ, չլուծվող խնդիր չկա, եթե հարց է բարձրանում, որոնք պետք է նայել այդ խնդիրը ինչպես կարելի է լուծել, որ արդար լինի, բոլորին բավարարի, ամենց որ ասել, որ այդ խնդիրը այսպես ենք լուծելու հիմի, իմ գումարից քորեք չի լինի, եթե եղավ հնարավորություն, ես ասում եմ, բոլոր խնդիրները իրենց լուծումներով ունեն, բյուջեի հետ կապում գործունի, բյուրոկրատական է, թե այլ զուտ սոցիալական է, բոլորն էլ հնարավոր է իսկապես լուծել, հետևականությունը պետք աշխատանք է պետք և նվիրում ապրել։